Բարև ձեզ, մարզասեր բարեկամներ, կենտրոն հեռուստաընկերության եթերում սպորտային նարդի հեռուստանախագիծն է, շուրջ երկու ամիս հեռուստադիտողները ուշադրությամբ հետևում են այս նախագծի ընթացքին և այսօր հայտնի կդառնա, ով կհաղթի այս նարդու մարաթոնում։ Հիշեցնեմ, որ այսօր գլխավոր եզրափակիչն է, իսկ պայքարից դուրս են մնացել ամենատիտղոսակիրները, եթե կարելի այսպես անվանել։ Գլխավոր եզրափակիչը վիճարկում են Արմեն Կատուրյանը և Ավետիս Ռոստոմյանը։ Խաղը սկսված է։ Հարգելի հեռուստադիտող, բարի երեկո, այսօր մեր մոտ իսկական տոն է, այսօր կենտրոն հեռուստատեսության եթերում սպորտային նարդի հեռուստատեսային նախագծի եզրափակիչի օրն է։ Եվ այսօր եզրափակիչ հանդիպումը կորոշի, թե ով է տիրանալու Անդրանիկ գավաթին, կենտրոն հեռուստաընկերության գարնանային գավաթին։ Ինչպես միշտ իմ գործընկերն է այսօր Հայաստանի նարդու ֆեդերացիայի նախագահ Խաչիկ Մելիքյանը, ողջունենք Խաչիկ Մելիքյանին և ձայնը փոխանցենք մեր նախագահին։ Բարի երեկո, հարգելի հեռուստադիտող, հիշեցնենք, որ այսօր մեր Անդրանիկ առաջնության կենտրոն հեռուստաընկերության կողմից կազմակերպված սպորտային նարդի հեռուստախաղի հերթական առաջնությունն է, այսինքն մենք հասել ենք եզրափակիչ, եզրափակիչում այսօր իրենց ուժերն են չափում Ավետիս Ռոստոմյանը քաղաք Երևան և Արմեն Ծատուրյանը նույնպես քաղաք Երևան։ Երկուսն էլ փորձառու խաղացողներ են, միմյանց խաղին լավ տիրապետելով։ Ավետիս Ռոստոմյանը միջազգային կարգի սպորտի վարպետ է, Հայաստանի գավաթակիր և մասնակցել մի շարք միջազգային մրցաշարերի, աշխարի գրեթե բոլոր մայրցամաքներում կայանալիք միջազգային մրցաշարերին և պատվով վերադարձել հայրենիք։ Իսկ Արմեն Ծատուրյանը 2012 թվականի Հայաստանի գավաթակիր է, նույնպես մասնակցել մի շարք միջազգային մրցաշարերի և պատվով վերադարձել հայրենիք։ Իսկ հիմա մենք տեսնենք, թե ինչ է տեղի ունենում մրցատախտակին։ Այո, երկուսն էլ, երկու խաղացողները ընտրել են ակտիվ դիրք և խոսքը փոխանցեմ պարոն Վարդապետյանին։ Պարոն Վարդապետյան, դուք տեսնեք, որ երկու մրցակիցն էլ շատ հաջող տեղավորվել են մրցակցի տան ոսկեկետում, խարիսխեն նետել երկուսն էլ այդ ոսկեկետերում և այս պահին գնում է ուղակի պայքար, թե ով կարող է ավելի ամրացնել իր խաղակարերը, իր կետերը և երկուսն էլ սպասում են մեկ հաջող նետման, որ կարողանան իրենց խաղակարերը տեղափոխել սեփական կիսադաշտ։ Շատ հետաքրքիր պայքար, այս պահին ես նորից կրկնեմ, որ խաղում են երկու մասնակից, որոնք ունեն բավականին տարբեր խաղաոճ, մի կողմից Ծատուրյանը իր ոչ ստանդարտային շատ դեպքերում քայլերով և որոշումներով, ես մյուս կողմից Ռոստոմյանը, որը նարդու, սպորտային նարդու, կարելի ասել, գիտակ է և շատ փորձառու մարզիկ, որը շատ ամուր է խաղում և նրան շատ դժվար է նրան հաղթելը։ Այս պահին տեսնում ենք, իրավիճակը շարունակում է մնալ նույն, այսինքն երկուսն էլ սպասում են մեկ հաջող նետման, որ կարողանան իրենց խաղակարերը տեղափոխեն սեփական կիսադաշտ։ Այդ մեկ հաջող նետումը կարող է որոշիչ դառնալ այս պարտերի համար։ Այո, Ծատուրյանը կատարում է այդ հաջող նետումը տվյալ պահին և ընտրության հնարավորություն ունի ամրացնել 9-րդ կետը կամ երկու խաղակարը իջնել 7 հեռավորության վրա, այսինքն 12-րդ կետում, որ ավելի հանգիստ փորձի իր խաղակարեր տեղափոխել սեփական տուն։ Ընտրում է այս տարբերակը, բայց արդեն կարելի է սպասել կրկնապատման առաջարկների յուրաքանչյուր քայլից հետո։ Այս քայլը շատ կարևոր է և հիմա այս պահին ինձ թվում է Ծատուրյանը փորձի օգտագործել իր առավելությունը։ Տեսնեք, նա մի փոքր մտածեց, բայց դեռ որոշում է ռիսկի չդիմել։ Երևի ինչ որտեղ շատ մեծ նշանակություն ունի այն հանգամանքը, որ սա եզրափակիչ է, շատ կարևոր հանդիպում, շատ որոշիչ մենամարտ և ոչ մեկը
չի ուզենա ռիսկի դիմել այո այս դիրքում, չնայած որ մեկ այլ պարագայում ես կարծում եմ, որ Ծատուրյան անպայման արդեն կրկնապատումը կկատարեր։ Այո, տեսեք, նա հիմա մի փոքր թվաբանություն է անում ըստ իր սովորույթի, բայց ես ասեմ, բավականին միավորներով սևերը առջևում են և կատարում է այդ կրկնապատումը։ Միակ խնդիրը, թե նրանք կարողանան ապահով խաղաքարերը տեղափոխել սեփական տուն, թե ոչ։ Ես կարծում եմ, դա այնքան էլ բարդ խնդիր չի և կարծում եմ, որ Ռոստոմյանը կանձնի այդ մեկ միավորը։ Բայց քանի որ խաղը նոր է սկսվել, մեկ-զրո հաշիվը բացված է, առջևում Արմեն Ծատուրյանը։ Այո, խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Մեր հեռուստադիտողին հիշեցնենք, պարոն Վարդապետյան, քանի որ այսօր մեր վերջին օրն է, եզրափակիչ խաղը, Նարդին հին արևելյան խաղ է, ծննդավայրը հայտնի չի, ունի մոտ 5000 տարվա պատմություն, խաղում են աշխարի գրեթե բոլոր մայրցամաքներում, բոլոր աշխարի առաջնություններ, աշխարի առաջնությունը տեղի ունենում տարին մեկ անգամ Մոնտե Կարլո քաղաքում, Եվրոպայի առաջնություն և մի շարք միջազգային առաջնություններ է տեղի ունենում։ Ուղղակի ես մի փոքր լրացնեմ ձեր ասածը, պարոն Մելիքյան, ուղղակի ասեմ, որ միջազգային նարդու ֆեդերացիան կազմավորվել է 1967 թվականին, 1967 թվականից անց են կացվում աշխարհի առաջնություններ, սկզբնական շրջանում այս առաջնությունները տեղի ունենում Լաս Վեգասում, ինչպես ասում են, խաղի համաշխարհային կենտրոնում, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ Եվրոպայում այս խաղը շատ լայն տարածում ստացավ, 1976 թվականից աշխարհի առաջնությունները տեղափոխվեցին Մոնտե Կարլո և մինչ օրս արդեն դարել է ավանդույթ, որ յուրաքանչյուր ամառ Մոնտե Կարլոյում անց է կացվում աշխարհի հերթական առաջնությունը և միջազգային ֆեդերացիան միավորում է իր կազմում ավելի քան 60 երկիր բոլոր մայրցամաքներից և շատ լայն տարածում ստացած այս խաղը շատ հեղինակություն ունի և վայելում է շատ և շատ նարդու սիրահարների ուրեմն համակրանքը աշխարհի ցանկացած կետում, սկսած Ավստրալիա, Հարավային Ամերիկա, Ճապոնիա, այո, շատ երկրներ, Հնդկաստան, Բրազիլիա, Արգենտինա և Եվրոպական գրեթե բոլոր պետություններում։ Շատ տարածված սպորտաձև է, Հայաստանում շատ սիրված սպորտաձև է և այս հաղորդման նպատակներից մեկն է, որ Հայաստանում այդ սիրված խաղը մենք փորձենք ներկայացնել միջազգային ստանդարտներով, փորձենք ներկայացնել այնպես, ինչպես խաղում են ամբողջ աշխարհում և փորձենք մեր հանդիսատեսին, մեր նարդու սիրահարներին գրավենք այս հետաքրքիր և դիտարժան խաղաձևով։ Այո, տեսնում եք այս իրավիճակը ինչ որ ստեղծվել է, սև այստեղ երկուսն էլ մոտավորապես հավասար հնարավորություններ ունեն, միավորների տարբերությունը տվյալ պահին շատ փոքր է և այս նետումից հետո ես կարծում եմ Ծատուրյանը արդեն ստացավ զգալի առավելություն, բայց արդյոք հերիք է, որ նա կրկնապատկում կատարի թե չէ, հիմա մենք կտեսնենք։ Նորից գնում է թվաբանական հաշվարկ, շատ կարևոր է այս խաղում այն հարավելությունը, հիմա իրենք փորձում են հաշվել թայմինգը, այսինքն փորձում են հաշվել այն պահը, թե ում քանի նետում է պետ կատարել, ում քանի միավոր է պետ բերել, որ դրանով որոշեն առավելությունը որքանով է վճռական տվյալ պարծերը միավոր ձեռք բերելու համար։ Նայեք, ակնհայտ երևում է, որ սևերը ունեն որոշ առավելություն, բայց դա դեռ չի բավարարում, որպեսզի նրանք կատարեն կրկնապատկում։ Յուրաքանչյուր նետումից միավորների տարբերությունը կարող է փոխվել և տեսեք նորից հաշվարկ։ Ա,
Այո, կատարում է կրկնապատկում։ Իհարկե, սպասում եմ Ռոստոմյանը համաձայնվի այդ կրկնապատկման հետ, տարբերությունը շատ մեծ չէ եւ մեկ նետումը կարող է փոխել, բայց ասեմ, եթե այդ նետումը առաջինը կատարի Ռոստոմյանը, նա Ծատուրյանը նա կստանա շատ արժեքավոր առավելություն։ Նաև հիշեցնեմ, պարոն Վարդապետյան, մեր հեռուստադիտողին, որ 2012 եւ 2010 թվականների աշխարհի առաջնության չեմպիոնի կոչմանը արժանացել Դանիայի հանրապետությունում, Դանիայի հանրապետությունից, իսկ 2011 թվականի չեմպիոնը ճանաչվել Ճապոնիայից։ Իսկ Հայաստանի մարզիկներին բախտ է վիճակվել 2002 թվականին Մոնտե-Կարլոյում դառնալ թիմային աշխարհի առաջնության հաղթող։ Տեսնում եք, իրավիճակը որոշ չափով փոխվել է, որովհետև սպիտակները մի փոքր հավասարացրել են դիրքը միավորային առումով, եւ մինչեւ օրս էլ, մինչեւ հիմա էլ, այսինքն մեկ հաջող նետումը կարող է շատ որոշիչ դառնալ։ Ձեր պահին, այո, մեկ միավորի առավելություն ուներ Սևերը, 22 միավոր այս պահին Սևերը եւ 23 միավոր ունեն սպիտակները, բայց սպիտակները ունեն նետման իրավունք եւ իրենց քաղաքարեր ավելի լավ են դասավորված։ Վիվարո ընկերության անակնկալը Նարդու սիրահարներին։ Վիվարո ընկերությունը հուլիսի 12-ից կազմակերպում է Նարդու օնլայն մրցաշար, որի հաղթողները սեպտեմբերի 4-ից 11-ը կմեկնեն Վրաստան մասնակցելու բեքգեմոն կամ հայերեն կարճ Նարդու խաղի Վրաստանի բաց առաջնությանը։ Միջազգային մրցաշարը տեղի է ունենալու բեքգեմոնի համաշխարհային ֆեդերացիայի ղեկավարությամբ եւ աջակցությամբ ֆեդերացիայի գլխավոր քարտուղարի անմիջական մասնակցությամբ։ Մասնակցելու համար անհրաժեշտ է գրանցվել vivaropoker.am կայքի Նարդու բաժնում։ Հուլիսի 12-ից սկսած յուրաքանչյուր օրվա օնլայն հաղթողները եզրափակիչում կհանդիպեն միմյանց, եւ առաջին 6 մրցանակային տեղերի հաղթողները կմեկնեն Վրաստան։ Ծատուրյանի հաշվին 3-0 արժեքում է Ծատուրյանը, որը ստացիայի սկզբում, այս մրցամարտի սկզբում ակտիվ ուրեմն գործողություններ է ասել։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը եւ հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ, սարի պես ընկերներով եւ միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Մարդության դառնություն։ Մեր տարապալից ուղին անցնում էր մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքի։ Նորույթ Վիվարոյի կողմից։ Այժմ ձեր կողմից սիրված Նարդին կարող եք խաղալ www.vivaronardi.am կայքում։ Այցելեք vivaropoker.am կայք։
Կայքում գրանցվելու համար այցելեք կայքի աջ անկյունի վերին հատվածում նշված գրանցվել բաժինը, լրացնելով պահանջվող դաշտերը։ Կայքում կարող եք գումարն ընդհանուր հաշվից փոխանցել խաղային հաշիվ և հակառակը։ Մուտ գործեք նարդու բաժին և ներբեռնեք ծրագիրը Download Backgammon Client։ Ծրագիրը նախատեսված է Windows 2000, XP, Vista, 7, 8 օպերացիոն համակարգերի համար։ Ծրագիրը ներբեռնելուց հետո մուտքաբարով և գաղտնաբարով մուտ գործեք նարդու խաղային ծրագիր։ Մուտ գործելով խաղային ծրագիր կարող եք ծանոթանալ նարդու տեսակներին՝ կարճ, ասիական, երկար, նակ, հիպեր, տապա, խաչապուրի, 6+1, խելահեղ։ Առաջարկվող խաղային ցանկից պետք է ընտրել որևէ խաղ և մկնիկի երկկտոցով գրանցվել խաղին։ Խաղային ծրագրում կարող եք փոխել սյունակների տեղերը, դասավորելով աճման և նվազման կարգով։ Խաղային ծրագրի ձախ անկյունում գտնվող դրույթներ բաժնում պետք է ընտրել խաղի պայմանները և սեղմել պատրաստ կոճակը։ Նարդու խաղային ծրագրի խմբագրում բաժնում կարող եք ընտրել լեզուն և կարգավորել ձայնը։ Մասնակցեք Vivaro Nardi-ի կողմից առաջարկվող ամենօրյա անվճար և մուտքավճարով մրցաշարերին։ Երաշխավորված մրցանակային ֆոնդով մրցաշարեր սկսած 4000 դրամից մինչև 100000 դրամ։ Մրցաշարին գրանցվելու համար ներբեռնեք Vivaro Nardi-ն www.vivaronardi.am կայքեջից։ Հարցերի համար զանգահարեք օպերատորներին 010-56-05-86-56-05-82, 56-01-63 և 56-01-49։ Տեսեք, այս պահին նույնիսկ Ծատուրյանը չի ուզում տեղափոխել, չէ, ամեն դեպքում տեղափոխեց, որովհետև կարելի էր թողնել այս խաղակարը հարվածի տակ, մեկ ավել խաղակար ունենալ մրցակցի տանը, որը ավելի հնարավորություն կտար հանգիստ տեղաշարժվելու, ակտիվ խաղալու, կամ ավելնորդ խաղակարը առանց մեծ վտանգի նա կարող էր ակտիվ քայլեր կատարել։ Տեսեք, հիմա Ծատուրյանը դիմում է ռիսկի, հիմա մտածում է մի քանի տարբերակ կա, կա երևի ամենակարևոր ամենաճիշտ տարբերակն էր, որովհետև այդ խարիսկը 5-րդ կետով ոչ մի կերպ չի կարելի կորցնել, այդ ոսկե կետը պետք է անպայման պահպանել։ Նույնպես հաջող նետում, հաջող նետում, էլի ընտրության հնարավորություն, ապահովել իրենց խաղակարերը, թե ասենք կոտրել 24-րդ տան դասավորությունը և խաղակարերը նախապատրաստել ասենք ակտիվ քայլերի։ Պարզվեց, որ ճիշտ ընտրություն արեց Ծատուրյանը, հուսափեց հարվածից, բայց դեռ պայքարը առջևում է և այս քայլից հետո սևերը արդեն ամրացրել են իրենց տան կետերը և սպասում են սպիտակների անհաջող նետման։ Հիշեցնեմ մեր հանդիսատեսին, որ ես մի փոքր կանխատեսում էի արել կիսաեզրափակչում, այսինքն մինչև կիսաեզրափակիչ նախնական փուլում ենթախմբերում վերջին հանդիպման ժամանակ, երբ հանդիպում էին Ռոստոմյանը և Ծատուրյանը, և կանխատեսում է արել, չնայած հաճախ ես այդ կանխատեսումներից աշխատում եմ ձերս մնալ, բայց կանխատեսում է արել, որ այս խաղացողներից մեկը պետք է Տիրան գավաթին, և այնպես ստացվեց, որ իմ կանխատեսումը ուրեմն իրականացավ, և արդեն մեզ պարզ է, որ այս երկու մրցակիցներից մեկը կտիրանա կենտրոն հեռուստաընկերության գարնանային գավաթին։ Անդրանիկ Գավաթին։ Այո, Անդրանիկ Գավաթին, և առաջին իր անունը կգրի այս հետաքրքիր նախագծում հաղթողների շարքում։ Եվ ես համոզված եմ, որ սա կդառնա շարունակական, պարոն Վարդապետյան, և մենք հնարավորություն կունենանք որպես նարդու սիրահարներ և մեր հեռուստադիտողը ավելի մոտիկից ծանոթանալու այս սպորտաձևին։ Ես կարծում եմ նաև շատ օգտակար կլինի այս մրցաշարը այն նարդու սիրահարներին, որոնք որ ասենք ընդհանուր առմամբ շատ մեծ սեր ունեն, մեծ սեր են տածում այդպիսի այս սպորտաձևին, սակայն չգիտեին հնարավորությունները, կապերը, թե ինչպես կարելի ակտիվանալ այս ոլորտում, ինչպես կարելի ակտիվ ավելի մասնակցել մրցաշարին, ավելի լավ տիրապետել ինֆորմացիային այդ մրցաշարերի, և մեր հաղորդումը, այս հաղորդաշարը հնարավորություն է տվել, որ շատերը արդեն
ծանոթանալ թե խաղին, թե արդեն հնարավորություն ունենան ցանկության դեպքում դիմել համապատասխան մասնագետներին, դիմել Հայաստանի նարդու ֆեդերացիայի ներկայացուներին, որպեսզի ստանան իրենց հետաքրքրող տեղեկությունը։ Տեսնում եք, շատ հետաքրքիր դիրք է ստեղծված փոխադարձ հնարավորություններով այս պահին, եւ ինչպես կխաղա Ծատուրյանը ակտիվ։ Ինձ թվում է ակտիվ պետք է նա խաղա, որովհետեւ որտեղ մի կողմից դուք նայեք, նա մեծ քանակությամբ անպաշտպան կետեր է պահում, բայց մյուս կողմից այդ ակտիվ խաղը կարող է հնարավորություն տալ նա միջապես վճռական առավելություն ստանալ։ Սակայն ջոկեր նետումը, որը կատարեց Ռուստոմյանը, միանգամից փոխեց իրադարձությունը, իրադրությունը։ Այս դեռ ամեն ինչ արջևում է, պարոն Վարդապետյան։ Արջևում է, բայց ինձ հիմա շատ հետաքրքիր է, եթե Ռուստոմյանը կրկնապատկի, ինչպես կվարվի Ծատուրյանը, որովհետև ամեն դեպքում սևերը դեռ բավականին հակախաղ ունեն, բայց մյուս կողմից կարելի է ընդունել, որ սպիտակները շատ հեռանկարային դիրք ունեն։ Եվ այդ դասավորությունը, որ երկու ամրացված կետը երկրորդ և հինգերորդ կետերում են գտնվում մրցակցի տան, դա ես կարող եմ ասել ամենահաջող դասավորությունը չէ սևերի համար, որովհետև այս կետերում ավելի քիչ դժվարություններ է ստեղծվում սպիտակներին հետագա ուրեմն ընթացքում հաջող քայլեր կատարել։ 13-րդ կետից այո տրամաբանական է, որովհետև 14-րդ կետը նա պահպանում է այն բանի համար, որ ինչ որ տարբերակներում կարողանա ակտիվորեն հարձակվել այդ կետի վրա։ Ես կարծում եմ այս դիրքում Ծատուրյանը կհանձնի, Ծատուրյանը կհանձնի մեկ միավորը, ինձ թվում է, որովհետև այստեղ ես շտապել պետք չի, այո, ինչպես երկրկնում եմ 5 և 2 դասավորությունը հաջող չի, բայց Ծատուրյանը գնաց ավելի գնաց ուրեմն ակտիվ որոշման, ակտիվ քայլ կատարեց։ Դավին տիրել, տիրապետել։ Խաղացողն ստանում է դավին տիրելու իրավունք միայն այն բանից հետո, երբ մրցակիցն իրեն խաղադրույքը կրկնապատկելու առաջարկություն է անում, մինչև այն պահը, երբ ինքն իր կողմից կկրկնապատկի խաղադրույքը։ Դավին տիրող խաղացողն ունի բացառիկ իրավունք իր հայեցողությամբ կատարել խաղադրույքի նոր կրկնապատկման առաջարկ։ Հիմա ես ասեմ ձեզ, սևերը այստեղ խաղում են, ինչպես ասում են, կրակի հետ, որովհետև ցանկացած, ասենք, եւս մեկ ջոկեր նետում եւ նրանք ուղակի մարս են տարվելու եւ հաշվի մեջ առավելության փոխարեն իրանք կունենան ընդհակառակ բացասական հաշիվ իրենց հաշվին, որովհետև այդ դեպքում սպիտակները առնվազն 4 միավոր կարող են ձեռք բերել։ Եվ հաշվի մեջ այո առաջ անցնել, եւ այդ որոշումը, որ ընդունեց Ծատուրյանը եւ ընդունեց այդ առաջարկը, ամեն դեպքում շատ վտանգավոր էր։ Տեսնում եք ինչ նետումներ են կատարվում, ես կարծում եմ, որ պետք է ամրացնել 13-րդ կետը, ամեն դեպքում խուսափել 3-3-6-6 այդպիսի նետումներից։ Եվ նամանավանդ, որ այդ դեպքում 6-6 նետումը սպիտակների համար շատ վատ կլինի, բայց նա չգնաց այդ տարբերակին, եւ շատ անհաջող նետում։ Տեսնենք ինչ է սպասում, նորից ընտրության հնարավորություն, ամեն դեպքում շատ մեծ ցանկություն կա խաղաղարը տեղաշարժել մրցակցի երկրորդ կետից, այսինքն սևերի 23-րդ կետից, բայց այդ հնարավորությունը չի իմ ձեռում դեր, այդ նետումը։ Կարևոր պահ է, շատ կարևոր պահ է։ Ինչպես կխաղան սևերը։ Ոչ այդքան հաջող նետում կատարեց Ծատուրյանը, շատ անհաջող նետում էր Ռուստոմյանի կողմից։ Գիտեք, ոչ ցանկալի նետում, այո, հաջող նետումներ չեն կատարում, ուղղակի մի բանն է այստեղ Ծատուրյանի համար լա, որ նա ամեն դեպքում վտանգից, մարսի վտանգից արդեն գրեթե խուսափել է։
տեսեք, պետք է ամրացնի, որ կետը կամրացնի, որովհետև կարող է ամրացնել առաջին կետը առանց պրոբլեմների, առանց խնդիրների, բայց նա նախընտրում է ինչ-որ խաղակար պահել չորրորդ կետում, միգուցե։ Չէ, խաղաց, ամրացրեց առաջին կետը։ Նույնպես անհաջող նետում։ Եվս մեկ շանս։ Ծափեր, ծափեր չեմ լսում, պետք է ունկնդիրներ ինձ թվում է ոգևոր են խաղացողին այս պահին։ Անհաջող նետում, բայց դեռ ոչ մի բան պարզ չէ։ Շատ հաջող նետեց Ռոստոմյանը, խուսափեց ինչ-որ խնդիրներից և արդեն շատ մոտ է, շատ մոտ է, այս մի նետում արդեն շատ կարևոր է։ Այո, ես կարծում եմ Ռոստոմյանը առաջին երկու միավորը կգրանցի իր հաշվին, այո։ Հանգիստ խաղալ թե ոչ, նախ ընտրում է խաղալ ավելի ակտիվ, հաշվի առնելով այն հանգամանքը, որ հիմա եթե հաջող նետում կատարի, նա կարող է նույնիսկ մարսի շանս ունենալ, բայց ինչպես ցույց տվեց այս նետումը, պետք էր խաղալ երևի ավելի ապահով։ Ընտրության հնարավորություն, ինչպես կխաղա։ Տեսնում եք ինչպես է խաղում Ռոստոմյանը, նա ամեն դեպքում փորձում է ձգտել մարս տանելու, բայց ոչ մի դիրքում, ասեմ, Ծապիրյանն էլ հաջողվեց, մեկ հաջող նետում կատարել, բազմաթիվ հնարավորություններից նա չկարողացավ օգտվել և հաշիվը դարավ 2-3, 3-2 առջևում է Ծապիրյան, Արմեն Ծապիրյան։ Հիշեցնեմ նաև մեր հեռուստադիտողին, պարոն Վարդապետյան, որ ցանկացած տեղեկությունների մասին նարդու սպորտային նարդու վերաբերյալ կարող են այցելել շախմատի կենտրոնական տանը, որտեղ մենք միշտ հավաքվում ենք և մեր առաջնությունները միշտ տեղի ունենում այնտեղ, ցանկացած տեղեկություն կարող են ստանալ հենց շախմատի կենտրոնական տանը մեր մասնագիտներից, մեր մասնագետներից, ֆեդերացիայի ներկայացուցիչներից։ Հիշեցնեմ, որ նարդին Հայաստանի Հանրապետությունում Անդրանիկ առաջնություն առաջին անգամ կազմակերպվել է, անցկացվել է 1991 թվականից և մինչև օրս անցկացնում ենք տարին մեկ անգամ Հայաստանի գավաթի խաղարկություն և մեկ անգամ Հայաստանի առաջնություն։ Կարող եմ նաև հիշեցնել տեղեկություն հաղորդել մեր հեռուստադիտողին, որ առաջին Անդրանիկ առաջնության ժամանակ չեմպիոնի կոչման է արժանացել 1991 թվականին Վանիկ Մելիքյանը Երևան քաղաքից, 1992 թվականին ինչ-ինչ պատճառներով չենք անցկացրել առաջնությունը, 93 թվականին Հայաստանի չեմպիոնի կոչման է արժանացել Արտուր Մուրադյանը, 94 թվականին Արմեն Ստեփանյանը Ղափան քաղաքից, 95 թվականին Համբարձում Աթոյանը, 96 թվականին այսօրվա մեր մասնակիցներից Սիրաժ Ղամբարյանը արժանացել այդ չեմպիոնի կոչմանը, 97 թվականին Խաչիկ Մելիքյանը, 98 թվականին Գագիկ Ասոյանը քաղաք Երևան, 99 թվականին Պարքև Կարապետյանը Երևան քաղաքից, 2000 թվականին երկրորդ անգամ չեմպիոնի կոչման է արժանացել Արտուր Մուրադյանը, 2001 թվականին Սամվել Աղրամանյան, 2002 թվականին Սուրեն Կարաթորոսյան, 2003 թվականին Հակոբ Ալախվերդյան, 2004 թվականին Մհեր Մելքոնյան, 2005 թվականին Արմեն Խաչատրյան, 2006 թվականին Գուրգեն Մխիթարյան, 2007 թվականին Անդրանիկ Հարությունյան, 2008 թվականին այսօրվա մեր առաջնության մասնակից Մկրտիչ Հովանիսյան, 2009 թվականին մեր լավ ընկեր մշտական հովանավոր Սերյան Պողոսյանը, 2010 թվականին երկրորդ անգամ չեմպիոնի կոչման է արժանացել
Խաչիկ Մելիքյանը 2011-ին Սմբատ Պողոսյան և 2012 թվականի այսօրվա գործող չեմպիոն, այսօրվա մասնակից Սերգեյ Դրմոյանը։ Պարոն Մելիքյան, կներեք ընդհատեմ, շատ հետաքրքիր իրավիճակ է խաղատախտակի վրա, այստեղ Ռոստոմյան առաջարկել էր կրկնապատկում, Ծատուրյանը ընդունել էր և այստեղ Ռոստոմյանը գնաց ակտիվ գործողությունների, այսինքն մի փոքր ռիսկի փորձեց ուրեմն ստանալ վճռական առավելություն, բայց փոխադարձը նա տվեց հնարավորություն Ծատուրյանին, որը իր հերթին դեռ չի կարողանում օգտագործել այդ հնարավորությունը հակախաղ ստանալու, այսինքն հակահարված ստանալու։ Եվս մեկ անգամ ասեմ, ինչ որ նետումները այս պարտիայում Ծատուրյանի անկան հաջող դեր չեն ստացվում։ Տեսեք, մեկ հաջող նետում կարող է իրավիճակը փոխել, թե այս կողմից, թե այն կողմից, և տեսեք, Ռոստոմյանին հաջողվեց հաջող նետում կատարել և լրիվ շրջապատման վերցնել Ծատուրյանի խաղակարը, և դա արդեն ինձ թվում է շատ կարևոր կայլ էր, վճռական պահ էր այս պարտիայում, և այս վճռական պահին հանգիստ կարող է խաղալ, սպիտակները շատ մեծ հնարավորություն ունեն մեկ միավոր, երկու միավոր ձեռք բերելու և հաշվի մեջ առաջ անցնելու։ Այստեղ տեխնիկական արդեն դիրք է, տեխնիկական դիրքը, որ սպիտակներին կարևորը շատ ապահով քայլեր կատարել, վտանգ չպարունակող քայլեր չկատարել, տեսնեք, որ նրանք շատ զգույշ են խաղում, ոչ մի շանս չեն ուզում տալ իր մրցակցին, ոչ մի հնարավորություն չեն ձեռնել, բայց այս պահին Սևերը իր հերթին արդեն պետք է ակտիվացնեն իրենց խաղակարը, թե չէ կարող էին լինել մարսի վտանգի առաջ, և նրանց դա հաջողվում է, և այս պարտիայում, այս պարտիայից հետո մրցամարտում առաջին անգամ առջևում կլինի Ավետիս Ռոստոմյանը, հաշիվը դառնում է 4-3 օգուտ Ավետիս Ռոստոմյանը։ Հետաքրքիր եզրափակիչը շարունակվում է, ես հիշեցնեմ, որ այսօր սպորտային նարդի հեռուստատեսային նախագծի հերթականորն է, կարելի է ասել առաջին անդրանիկ առաջնության, հեռուստատեսային առաջնության վերջին խաղային օրը, եզրափակիչ մրցամարտում առաջին տեղը գավաթակրի կոչումը խաղարկում են Ավետիս Ռոստոմյանը և Արմեն Ծատուրյանը։ Այո, երկուսն էլ փորձառու խաղացողներ են, Ավետիս Ռոստոմյանը երկար տարիներ, մոտ 15 տարի եւ ավել, պարոն Վարդապետյան, մասնակցել է աշխարհի, Եվրոպայի եւ մի շարք միջազգային մրցաշարերի եւ արժանացել բարձր մրցանակային տեղերի։ Տեսնեք, որ Ծատուրյանը շատ ակտիվ փորձեց խաղալ, այսինքն նա փորձում է խճճել իրավիճակը, նա ակնհայտ տեսնում է, որ վճռական պահերին չի կարողանում հաջող նետումներ կատարել, դրա համար ուզում է ստանալ այնպիսի դիրք, ակտիվ դիրք, որտեղ ինքը միշտ շատ, ասենք, ավելի շատ ակտիվ քայլերի հնարավորություն ունենա։ Նա զոհաբերում է իր խաղակարերը, տեղափոխում մրցակցի տուն, տեսեք, նա պատրաստ է ևս մեկ խաղակար տեղափոխել մրցակցի տուն։ Բայց չմոռանանք, որ Ավետիս Ռոստոմյանը նման խաղաոճին շատ լավ ծանոթ է։ Ես կարծում եմ երկուսն էլ ծանոթ են, բայց եթե մենք ինչ-որ այդպիսի դիրքեր ստանանք, շատ ավելի հետաքրքիր կլինի հետևել այդ մրցամարտին։ Իմիջայլոց, ես անդրադառնալով այն հանգամանքին, որ դուք նշեցիք 92 թվականին, որ Հայաստանի առաջնություն տեղի չի ունեցել, ես ուղղակի հիշեցնեմ մի պա, որ 92 թվականին անց եկածվել Երևանի առաջնություն, Հայաստանի առաջնությունը կապված էր որոշ դժվարությունների հետ, այն ժամանակվա հետ կապված այդ դժվարությունների հետ, և մենք Երևանի առաջնության եզրափակիչը ինձ բախտ է վիճակվել հանդիպել եզրափակչում
Հայաստանի կրկնակի չեմպիոն, հետագայում կրկնակի չեմպիոն Արթուր Մուրադյանի հետ, եւ մենք եզրափակիչը ավարտել ենք կրակ վարիչների լույսի տակ, քանի որ այն ժամանակ հիշում եք, որ մութուցուց տարիներին այո, կային խնդիրներ, որ շրջանների շատերը չէին կարողանում գալ Երևան, եւ այդ պայմաններում մենք նույնիսկ կարողացել ենք անցկացնել Երևանի առաջնությունը, եւ այնտեղ ես պարտվեցի Արթուր Մուրադյանին եւ Արթուր Մուրադյանը դարավ Երևանի չեմպիոն։ Իսկ հիմա անդրադառնանք իրավիճակին, տեսեք, հաջող նետումներ է կատարում Ռոստոմյանը, սակայն դեռ սևերը պահպանում են բավականին հակահաղի հնարավորություն։ Հաշվի առեք այն հանգամանքը, որ այդ 13-րդ կետից բավականին դժվարությամբ սպիտակները պետք է տեղաշարժվեն դեպի սեփական տուն, բայց այդպիսի դիրքերը սովորաբար կարող են անմիջապես մեկ հաջող նետումով այդ դժվար խնդիրը լուծվի եւ սպիտակները ստանան բջրական առավելություն։ Ես մեկ հաջող նետում եւ այո, դիրքային առավելություն։ Այդ նետումից հետո ինստումեն Ռոստոմյանը հիմա կրկնապատկման առաջարկան։ Այո, այդպես էլ եղավ։ Տեսնենք ինչպես կընդունի այս առաջարկությունը պարոն Ծատուրյանը։ Այո, ազգաց տրամաբանական 5-3 Ռոստոմյանը ամրապնդում է իր առավելությունը։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Ես ճանաչեմ նաև պարոն Վարդապետյան, մեր հերոստատիտողին, որ ստացել ենք մոտակա ժամանակներում հրավեր Թուրքիայից մասնակցելու Թուրքիայի մայրաքաղաք Անկարայում եւ մյուս քաղաքում Անտալիայում անցկացվելիք միջազգային մրցաշարի հրավերք։ Ցանկություն ունենք մասնակցելու այդ մրցաշարին, Արմեն Ծատուրյանը այդ մրցաշարին ցանկություն հայտնելու իր հնարավորությունը թույլ է տալիս, որպեսզի կարողանանք Արմեն Ծատուրյանի, Սերգեյ Դրմոյանի և ես անձամբ և Լևոն Պետրոսյանի հետ մասնակցելու այդ առաջնությանը։ Եվ ունենք մի շարք նույնպես հրավերքներ աշխարհի առաջնության և Եվրոպայի թիմային առաջնության, որը պետք է կայանա Ավստրիայի Վալդեն քաղաքում, տեսնենք ինչպես կստացվի։ Ամենայն դեպս տարվա մի քանի կտրվածքներով մենք մասնակցում ենք այդ միջազգային մրցաշարերին։ Եվ մեր հերոստադիտողը և մեր այս խաղի մասնակիցները, խաղը դիտողները ցանկություն, եթե կարող են հայտնել, կարող են տեղեկություններ ստանալ նույնպես շախմատի կենտրոնական տանը, ինչու՞ չէ, իրենք նույնպես կարող են մասնակցել այդ միջազգային մրցաշարերին, ովքեր տիրապետում են սպորտային այս խաղաձևին։ Դուք հաճախ եք հիշատակում Թուրքիան, քանի որ Թուրքիայում շատ մրցաշարեր են անցկացվում, ուղղակի ես իմ տեղեկություններն էլ ձեր տեղեկությունների նման համընկնում են, որ վերջերս Թուրքիայի նարդու ֆեդերացիան շատ ակտիվ է գործունեություն անում, մեծ քանակությամբ մրցաշարեր է անցկացնում, որտեղ մասնակցում են Եվրոպայի տարբեր և տարբեր երկրների ներկայացուցիչներ, և Եվրոպայի և Ճապոնիայից են գալիս շատ հաճախ այդ մրցաշարերին, և շատ ակտիվ մտնոլորտ է այդ մրցաշարերում, նրանք անընդհատ մրցաշարեր են անցկացնում։ Մենք հուսով ենք, որ կստեղծվի այնպիսի իրավիճակ, որ մենք էլ Հայաստանում կկարողանանք ավելի ակտիվ անցկացնել այդ մրցաշարեր և Հայաստանը դարձնել նույնպես միջազգային մրցաշարերում, այո։ Այդ տեսեք, այս պահը շատ կարևոր պահ է, և ընդհանրապես հաջողություն ենք պետք է ինչ-որտեղ միգուցե փորձեր կրկնապատկում կատարել Ծատուրյանը։ Կրկնապատկում
Եվ Ծատուրյան կրկնապատկում, այո, կատարել է, Ավետիվ Ռոստոմյան ընդունել է այդ կրկնապատկումը։ Ա, ես այդ հուսալու ընթացքում ես վրիպել եմ այդ պահից, արդեն կրկնապատկումը կատարված է, ապա այս դեպքում արդեն հետաքրքիր է, թե ինչ կլինի, եթե Ռոստոմյան իր հերթին պատասխան կրկնապատկում անի։ Այո, շատ հետաքրքիր կրկնապատկում։ Տեսեք, միավորներով բավականին սպիտակայորներ արդյունք էին, բայց դասավորությունը այնքան հաջող չէր, որովհետև սարքույլ էին 3, 4 և 5 կետերը, բայց ամեն դեպքում Սատուրյանը որոշեց ևս մեկ ռիսկի չգնալ, այո, երկու միավոր հանձնել։ 7-3 արդեն կարելի ասել ինչ որ տեղ քրիտիկական պահ է ստեղծել։ Այո, ավելի հետաքրքրանում։ Եթե այս պարագայում, այս պարտիայում Սատուրյանին չհաջողվի հաղթանակ տանել, ապա Ռոստոմյանը արդեն շատ մեծ առավելություն կստանա այդ մրցամարտում։ 7-3 պարոն Վարդապետյան, տվյալ խաղացողների միջև արդեն շատ լուրջ ցուցանիշ է, կարող եմ ասել, վրիպելու ոչ մեկ իրավունք չունի, երկուսն էլ փորձառու մարզիկներ են։ Այո, շատ հետաքրքիր խաղ, կոմբինացիաներով հարուստ։ Ես կնախընտրեի 24-ից 21 տեղափոխել խաղակարը, որ անդադ վտանգի տակ պահել 10-րդ դաշտում սպիտակների խաղակարը։ Հաջող նետում։ Եվ երևի կամրացնի 7-րդ կետը, այո։ Ես կգերադասեի 7-րդ կետը, այո։ Այդպես էլ կատարվեց։ Հիմա տեսեք ինչ է կատարվում, ես կարծում եմ Ծատուրյան հիմա ռիսկի կդիմի, այո։ Եվ Ռոստոմյանը չի գնա, ես չի գնա, ինձ թվում է, չէ, բայց կանխատեսումները վերցրեց այդ առաջարկը, համաձայնվեց այդ առաջարկի հետ։ Ուրեմն դուք հաշվի առեք, որ սա շատ վճռական պահ է, որովհետև Ռոստոմյանը կամ պետք է փորձի ստանալ վճռական առավելություն, կամ ուրեմն կորցնի իր այդ մեծ առավելությունը, որը նա արդեն ձեռք է բերել։ Ես կարծում եմ, որ ինչ որ տեղ Ռոստոմյանը գնաց այս դիրքում ռիսկի, և միգուցե այս պահը շատ կարևոր, եթե Ծատուրյանին հաջողվի հարվածել 3-րդ կետում, այս դա նա հաջողվում է, ուրեմն դուք պատկերացնեք, նա արդեն բավականին մեծ առավելություն ունի, բավականին մեծ առավելություն, տեսեք ամրացրեց նաև 5-րդ կետը, բայց եթե պատասխան նորից հարված ծա… Մեկ 5-ը նետման դեպքում… Այո, շատ հետաքրքիր և լարված հանդիպում։ Տեսեք, դեր սևերը պահպանում են առավելությունը, բայց որ տարբերակը, ընտրեցին այս տարբերակը, ակտիվ տարբերակը, շատ շտապ պետք է դուրս գալ այդ խաղակարերը մրցակցի տանից, փորձել ակտիվացնել, ևս 3 խաղակար։ Այո, հնարավորություն չի տալիս ոչ մի կերպ։ Կառուցող խաղակարեր են պետք սևերին, կառուցող խաղակարեր, շինարարներ, որոնք կարողանան օգնել, որպեսի 6-րդ կետը նույնպես փակվի և շրջափակումը ավարտվի խաղակարերի։ Տեսեք, հիմա ընտրություն պետք է կատարի, որ տարբերակը ընտրի, ընտրում է այս տարբերակը, ազատում է 5-րդ կետը, բայց վտանգի տակ չի պահում իր խաղակարը և փորձում է արագ կառուցող շինարար խաղակարեր տեղափոխել իր բակը։ Իր բակ։
Եվ անդդ չպետք է մորանալ, որ պետք է զգուշ լինել մրցակցի հնարավոր 5-5 նետման։ Այո, շատ ճիշտ խաղաց Ծատուրյանը։ Հաջողվեց։ Վերցրել 5-րդ կետը, այո, տեսնենք ինչ է կատարվելու։ Մեկ հաջող նետում։ Այո, այդ հաջող նետումը կատարվեց։ Կատարվեց հաջող նետումը եւ փաստորեն մենք չսխալվեցինք, որ նշեցինք, որ ինչ որտեղ Ռոստոմյանը վտանգավոր գոտում էր հայտնվել։ Դավի վերցրեց եւ այս վտանգը, որ նա կարող է անմիջապես իմ հաշիվը հավասարվել, ինձ թվում է նա ինչ որտեղ թերագնահատեց մրցակցի հնարավորությունները։ Հաջող նետումներ են, դեր Ծատուրյանը խնդիրներ չունի, տեսեք շատ հաջող նետում թվում է կատարեց Ռոստոմյանը, բայց այդ նետումը ինձ թվում է նրան չի դա ավելի հաջող նետում էր Ծատուրյանի համար, Ռոստոմյանի նետումը, որովհետև հնարավորություն չի տա ինձ թվում ախուսապել 4 միավորի կորուստից։ Այո, արդեն պրակտիկորեն անհնարին է։ Այո, երկու նետման ժամանակել հնարավոր չի, երկու 6-6 նետումից հետո էլ 4 միավոր ձեզ վերեց Ծատուրյանը, շատ վտանգային պայն կարողացավ 4 միավոր ստանալ եւ հավասարացնել։ Այո, վերականգնեց հաշվի մեջ եղած տարբերությունը եւ մենք մեզ արդեն համոզված ենք, որ սպասում է շատ հետաքրքիր վերջնամաս այս մրցամարտի, հետաքրքիր մրցամարտի 7-7 երկու մրցակիցներին էլ մինչև հաղթանակ մնում է 4 միավոր, որը կարող է մեկ պարտիայից ավարտվել։ Արդեն հնարավոր է, որ մեկ պարտիայով ավարտվի։ Տեսեք, հավասար սկզբնախաղ։ Հանգիստ տեղափոխություն։ Այնպիսի մի դիրք է ստեղծվել, որ մեր մոտ արդեն timing է գործելու, timing-ի սկզբունք, այսինքն ով առաջ կկարողանա իր խաղակարերը տեղափոխել իր տուն եւ սկսել խաղակարեր հանելու գործընթացը։ Ամեն ինչ այս բանը հավասար դիրք է, այո։ Լավ նետումներից։ Իզուր։ Ես կարծում եմ Իզուր, որ պետք է այո դուրս գալ։ Վտանգի տակ է անընդհատ պահում իր խաղակարը Ծատուրյանը եւ մեկ հաջող նետումով նա կարող է ուղակի անմիջապես պարտվել։ Միավորների տարբերությունը մեծ չէ եւ պետք չէ երևի ռիսկի դիմել եւ խաղակարը թողնել։ Այո, հանգիստ տեղափոխվել տանը։ Տեսեք, այդ հաջող նետումը կատարեց Ռոստոմյանը եւ այո, օգտագործում է։ Մենք միավոր փաստորեն Ծատուրյանը առանց պայքարի կարող է հիմա հանձնել։ Ինձ թվում է սխալվեց Ծատուրյանը եւ պետք է անպայման այն ժամանակ 6-1-ը պետք է դուրս գար։ Պետք է տեղափոխել, ուրեմն վտանգավոր գոտուց անել։ Ապահով կետ։ Խաղադրույքի կրկնապատկումից հրաժարվել, փասանել, հրաժարվել ընդունել մրցակցի կողմից առաջարկված կրկնապատկումը և հանձնել խաղը։ Այդ դեպքում պարտության արժեքը կորոշվի միավորների այն թվով, որը նշված կլինի դավիի վրա, մինչև կրկնապատկման առաջարկը։ Ինչպես տեսակ, երկուսն էլ առաջին նետումից հավասար նետում էին բերել, այս կանոնների համաձայն երկուսն էլ կատարում են երկրորդ նետումը, որովհետև կողմերից ոչ մեկը չի կարող, ասենք, այդ դեպքում ստանալ առավելություն հավասար նետման դեպքում։ Դե
Ցանկելի նույն ոչով է գնում խաղը, այսինքն Ռուստոմյանը ակտիվ փորձում է տեղաշարժել իր խաղակարերը ստանալ առավելություն, իսկ Ծատուրյան ինչ որտեղ դիմում է Գամբիտային տարբերակի եւ իր խաղակարերը տեղափոխում մրցակցի տուն։ Եթե 4 բերեն սևերը, նրանք կստանան բավականին հետաքրքիր հնարավորություններ։ Ոչ, այդքան դուր եկան նետում, աչելի նետում։ Սպիտակներն էլ անհաջող նետում կատարեցին և նայենք ինչպիսի ընթաց կստանա հիմա։ Ճիշտ խաղաց Ծատուրյան, ակտիվ գործողություններով ազատեց առաջին կետը և դրանով իսկ ավելի լայն հնարավորություններ ստեղծեց իր խաղի համար սեփական տանը։ Սակայն Ռուստոմյանը հաջող նետում կատարեց, տեսեք, նորին սա հաջող նետում այս անգամ Ծատուրյանի կողմից։ Մեկը մյուսի հետևից, այո, շատ տարբեր հնարավորություններ կա, տեսեք, ընտրեց տարբերակներից մեկը, բայց դեռ շատ տարբերակներ կար ընտրելու համար և Ծատուրյանը ինչպես միշտ ընտրեց ամենահետաքրքիր տարբերակը, ամենաօրիգինալ տարբերակը այս դիրքի։ Եվս մեկ խաղակար դուրս եկավ վտանգավոր գոտուց։ Ուզում էր նորից հետաքրքիր խաղալ, Գամբիտային տարբերակ ընտրել, բայց որոշեց գնաց ավելի հանգիստ տարբերակի, պարզ տարբերակի։ Եվ այս պահին մենք տեսնում ենք, որ արդեն եկել է այն իրավիճակը, որ սևերը սպասում են մեկ հաջող նետում, դեռ չեն կարողանում այդ նետումը կատարել։ Տեսնում եք, նորից Գամբիտային տարբերակ, օգտագործելով այն հանգամանքը, որ երրորդ կետում սպիտակները իր տան ունեն թույլ կետ, նրանք ռիսկի են դիմում, նորից խաղակարը թողնում են հարվածի տակ, բայց օգտվելով հանգամանքից մի քանի խաղակար տեղափոխում են ուրեմն ապելի ապահով կետեր։ Բացի վերջո Ռուստոմյանին հաջողվեց հարվածել, այո, հարվածել եւ ստացավ որոշանալու ավելի հետաքրքիր դիրք ստացավ։ Տեսեք, այս պահին այդ խաղակարը առաջին կետում շրջափակման մեջ է եւ որոշակի դժվարություններ ունեն սևերը այդ խաղակարը տեղաշարժելու ուղղությամբ։ Երևի դուրս պետք է գա տեղափոխի քարը։ Հաջող նետում, շատ հաջող նետում, պատասխան հաջող նետումը և այստեղ սպասենք նոր առաջարկների։ Դեր առաջարկին սկսումը չի լինի, այո, եղավ առաջարկ, իհարկե Ռուստոմյանը կվերցնի, որովհետև դիրքը դեռ պարզ չի, բայց բավականին արդեն սևերի հնարավորությունները փոխվեցին, մի քանի նետում առաջ նրանք բավականին ավելի ծանր դիրքում էին, իսկ հիմա հնարավորություն ունեցան նույնիսկ կրկնապատկման առաջարկություն անել, շատ կարևոր առաջարկ է, որովհետև հաշիվը, ինչպես հիշեցնում ենք, 7-8 է հաշիվը և յուրաքանչյուր պարտիան կարող է դառնալ շատ կարևոր։ Վճռական, այո, և նույնպես շատ հաջող նետում, 6-6, շատ հաջող նետում, շատ հաջող նետում և պատասխան նետում, տեսեք, սպիտակները նույնիսկ այդպիսի հաջող նետումից դեռ երևի հնարավորություն չունեն կրկնապատկելու։ Չեն ուզում ուղղակի ռիսկի գնալ։ Այո, հենց հաշվի առնելով հաշիվը, որ կարող է սա դառնալ վճռական պարտիա, որոշիչ արդյունք կարող է լինել այս պարտիայում, նրանք դեռ չեն շտապում կրկնապատկում առաջարկել։ Այո,
սևերին անպայման պետք է շտապ մի հաջող նետում բերել, որովհետև շատ կարևոր հանգամանք է այս պահին, միավորների տարբերությունը շատ մեջ չլինի, որովհետև իրենք պետք է արդեն որոշեն 4-ի առաջարկի դեպքում ընդունել, թե չընդունել այդ առաջարկը։ Տեսեք, ամեն նետումից հետո սպիտակները կարող են այս առաջարկը իրենց կատարել, եւ որը արդեն երևի դժվար կլինի ընդունել։ Բայց հիմա երևի Ռոստոմյանը կգնա Սեք 25 միավոր ունեն սևերը, 21 միավոր սպիտակները, և սպիտակները 6-5 քաղաքար ավել են հանել, և նետման իրանք ունեն, և իհարկե այս պահին շատ տրամաբանական է, որ ծատուրանը պետք է հանձնի այս դավին, չընդունի առաջարկը։ Այո, ընդունեց առաջարկը, և ընդունեց մեկ հաջող նետում Այո, բարեկամներ, ավարտվեց նարդում էր մարաթոնը, ավարտվեց գլխավոր եզրափակիչը, այստեղ 11-7 հաշվով հաղթանակ տարավ Ավետիս Ռոստոմյանը և արժանացավ կենտրոն հեռուստակերության գարնանային գավաթին, երկրորդ մրցանակին արժանացավ Արմեն Ծատուրյանը։ Ահա երկրորդ տեղը գրաված մարզիկի համար սահմանված գավաթը հանձնում ենք Արմեն Ծատուրյանին և գլխավոր մրցանակը Ավետիս Ռոստոմյանին։ Այժմ մրցաշարի մասնակիցներին հրավիրենք այստեղ գլխավոր արդակ, որպեսզի շնորհավորենք գլխավոր եզրափակիչի մասնակիցներին։ Իսկ մենք բարեկամներ ձեզ հրաժեշտ ենք տալիս, սպորտային նարդի հեռուստանախագիծը շարունակվում է։ Ցավոք սրտի զառը մի քիչ չոքնեց դժվարին պահերին, բայց ըստ ամենայնի արժանավոր գնահատում եմ հակառակորդիս խաղը և ընդունում եմ, որ այսօր նա ինձ այնց ավելի ուժեղ էր խաղում և նա արժանի էր չեմպիոն լինելու։ Շնորհակալություն կենտրոն հեռուստաընկերությանը նման հաճելի մրցաշար կազմակերպելու համար և հույս ունենանք, որ նարդի խաղը, որը Հայաստանում շատ տարածված է, ձեր ծրագրի շնորհիվ ավելի կդառնա մասսայական և հայ նարդիստների արդյունքները, որոնք այսօր համաշխարհային մրցասպառեզում բավականին լավ են, էլ ավելի կլավանան ձեր ծրագրի շնորհիվ։ Շնորհակալություն։ Եզրափակիչում հանդիպեցի Արմեն Ծատուրյանի հետ, որը նախնական խաղերում ինձ հաղթել էր։ Այս վերջին պարտիայով ես կարողացա բեկում մտցնել խաղի մեջ և հաղթել Արմեն Ծատուրյան, որը շատ ուժեղ հակառակորդ էր։ Ես շնորհակալություն եմ ցանկանում կենտրոն հեռուստատեսության, որ անցկացրեց այս մրցաշարը, որը մասնակցական կարող է դառնալ Հայաստանի համար։ Հասցեն։ Կովկասում միշտ գնահատվել է ընտանեկան ջերմությունը և հարգանքը ծնողների նկատմամբ։ Այստեղ միշտ հպարտանում են ամբողջ աշխարհում հայտի հյուրընկալությամբ։
սարի պես ընկերներով և միայն Կովկասին հատուկ հարսանեկան հանդիսություններով։ Կովկաս համալիր, համով ու հարազատ։ Պարտության դառնություն։ Մեր տարապալից ուղին հանցնում է մի երկրով, որը կոչվում էր Հայաստան։ Այնտեղ գալուց և ջրից պատրաստում էին մի ընտելիք, որի մասին չէինք լսել։ Մեր կրած դառնությունները մեղմվեցին, երբ փորձեցինք այդ թունդ ու հագեցնող խմիչքը։ Գարեջուր Արարատ, միշտ բարձունքին։